Şuan ne spalı kucada, Resul'a kendisi parala kendisi de kan kendisi de do, lopes har, lopes har edilmesi. Unen yer bu har sevdiği kanca. Harca saracın. Kan bazmati yere kamer, orok, kuzen alov, divan düzsün edilmesi. Yemek divan düzsün hamar, harkabının yer olay. Bas pek patlayıp, çen kavmet yer olay ki dene, yersinokları stifat, met, վարկերի ծախսերի տակ են ունենում։ Խնդրում եմ ձեր ընտրելու դեպքում այդ դեղորայքի ցանկը վերանայել։ Երկրորդ հարցը։ Հայոց բանակի սպաները 20 տարի երկարատև ծառայելուց հետո սոմի խնդրի առաջին կայնեն։ Իրենց առաջարկում են բացի իրենց 20 տարի ծառայությունը հիպոթեքով տուն վերցնել, բայց այդ մարդիկ որ իրենց կյանքը չխնայելով կոպիտ ասած դառնում են կես մարդ, եւ ի վիճակի չեն են հիպոթեքով տուն վերցնել։ Առաջվապես ոնց որ եղել է, որ իրա ծառայության դիմաց գույն է պետություն իրան արժանապատիվ ունանելու, գույն է նույն ձևի ձեր ընտրելուց հետո նույն բանը լինի։ Եվ երրորդը խնդրանքը կոնկրետ է, ցանկ դեմ ասեմ, ես ունեմ 4 երեխա եւ խնդրում եմ ձեզ, դուք լինեք իմ երեխաների կամուրը։ Հայ մարդկանց արդեն երկրորդ դեպքում։ Ուրեմն առաջի հարցի վերաբերյալ երեխաները պետք է ամբողջը չէ պատվերով լինի, ինձ դա է զարմացնում, թե ինչի այսպիսի հարցը առաջացել։ Ուրեմն եթե այսպիսի խնդիր կա, առաջնային ուղղությամբ խնդիրներից մեկն է։ Եթե ես ստացել եմ, թե այստեղ այս փիքրը չպետք է ունենա, որտեղ երեխաների համար մի քիչ է, հա։ Հասկացա, ուրեմն եւ ցանկն եմ բանվելու, եւ հատկապես եթե փոսքը գնում է այս անապահով խավերի մասին, որ անպայման անելու ենք այդ հարցը լուծելու, ընդ որի անկասկած։ Սպայական ազնակազմի համար ես ձեզ ուղղակի երկու թիվ բերեմ։ Մեկ հանդիպման ժամանակ այդպեսի հարց եղել է։ Նայեք, մենք ես որ նախագահի դարեր սպայի աշխատավարձ է եղել է 65,000 դրամ։ Ես որ պաշտոնը թողել եմ, սպայի աշխատավարձ եղել է 400,000 դրամ։ Եվ կուրսը դոլարի եղել է 313։ Երևի գիտեք, ինչքան ենք նաև մենք շինարարություն ենք անում եւ բնակարաններ ենք տրամադրում սպայական կազմում։ Հիմա թե ինչի է կարող այս process չգիտեմ, չեմ կարծում, որ սպան ի վիճակի է հենց իպոթեքայով այդ հարցը կարգավորել։ Այստեղ ուղղակի պետության ֆունկցիան է, եթե մարդը ծառայել է բան, ինքը ծառայությունը դուրս գնալուց պետք է բնակարան ստանա։ Սա կդարձնի ենք օրենքի պահանջ, եթե այդ խնդիրը հիմա կա։ Ես գիտեմ, որ քննարկում ենք սերտիֆիկատների ծրագիրը մտցնել, որ մարդ սերտիֆիկատ ստանա, բայց հանդիպման ժամանակ մի հատ ինձ ասացին, որ այնպիսի ցածր է գումարը, որ այդ սերտիֆիկատով մեկավոտիմբա չի կարող գնել։ Հասկացա, ուրեմն խոսքը պիտի գնա ոչ թե մենք ասենք հիպոթեքայով գնա, այլ սերտիֆիկատով գումարը պետք է այնպիսին է լինի, որ մարդ ի վիճակի լինի բնակարան գնել։ Հասկանալի է, ոչ թե հյուսային Պողոտայում, բայց պետք է ի վիճակի լինի բնակարան գնել։ Այդպիսի հարց եղել է, այդպիսի խոստում մենք տվել ենք եւ դա անել ենք։ Անկասկած։ Ինչ օգտ է դելու 200 հոգու բանը ստարից, բայց ոչ մեկ չի կարող գնել։ Հիմա ինչո ժամանակ անցնում է սերտիֆիկատները, չէ՞ ժամանակը։ Հիմա կորում է, հետո է կարգալիս։ Վստահ եղեք, որ ուծելու ենք հարցը։ Ինչ վերաբերում է երրորդ հարցին, դե դա խոսալու վրա է։